այն փաստաթուղթը, որը ստորագրվել է օգոստոսի 8-ին, ինքնին իր ծանրակշռությամբ եւ ստորագրման գործընթացը եւ դերակատարները բավարար են հասկանալու համար, որ դա արդեն բավարար պայման է, այսինքն այդ խաղաղության հաստատման համար։ Եվ գուցե, եթե մենք ճիշտ վարվենք, մեր երկու պետությունները ճիշտ վարվեն եւ խնամքով վարվեն ձեռք բերվածի հետ, այլևս նույնիսկ կարիք չլինի, շատ աննկատ անցնի այդ վերջնական ստորագրման պահը, որովհետև հիմնական մեկնարկը, այն ինչի մասին խոսում եմ, այսինքն սա լինի եւ դրանից հետո որևէ ակնհայտ, եթե ապաշրջափակումը մենք սկսում ենք ապահովել, եթե, չգիտեմ, շփումները սկսում են տեղի ունենալ երկու պետությունների, այս պահին փորձագիտական, լրագրողական, ենթադրենք, հանրույթի, բայց հետո էլ ավելի մեծ լայն շրջանակների միջև, ապա այդտեղ փաստաթղթի արդեն առկայությունը, որովհետև այո, պետություններ կան, որոնք չունեն փաստաթուղթ, ըստ որի իրանք պետք է խաղաղ ապրեն իրար հետ, բայց ապրում են խաղաղ եւ շատ բան համակեցության բոլոր բարիքներից օգտվելով։ Հետևաբար ես չէի ուզենա այդ տրամաբանությունը ոնց որ պահել, որ այ մինչև սա չստորագրվի, մինչև նա չլինի, ոչ։ Մենք ամեն օր կերտում ենք խաղաղություն։